Դե ապրում են մարդիկ իրանց հողամասներով, բանով, մի բան հոն կծախեն, միրգ կծախեն, տենց էլի, յոլա գնալի էլի։ Այդ այգիների խաղողն ա, Ֆրանսիան ա տանում այդ խաղողը։ Առուտուրի մեջ Ֆրանսիան ա էլի, ինքը մթերումը վերանում, գումարն էլ նրանք տալիս են, լավ չի, 140 դրամ խաղողը, կիլոգրամը, քիչ ա էլի, դեղը որ առնում ենք, իսկ այդ դեղի արժեքը չի, շատ ա քիչ, շատ։ Հասարակ թուզը 200 դրամ, 300 դրամ վեր են ունում, հունը ստեղ առնում են, բայց Երևան թանկ ա, մինչև 800, 600 հունը էլի, ստեղից ասենք, 250-ով, 300-ով առնում են, տանում են այնտեղ, արդեն իրանք ծախում են, առուտուրականներն էլի։ Տերը գինը կտրի, ասի, էսքան ա գումարը, էսքան ա բանը։ Իրանք որոշում են, իրանք էլ ասում, էսքան ա, տվեք տան։ Ճարդ կտրած, տալիս ես, որպես 2 կոպեկ լի էլ։ Շատ քիչ, մի քանի անասուն են պահում, շատ քիչ։ Ասենք մի 10 մարդ, ասենք անասուն ա պահում, մինը երկուսը։ Բայց մնացած չէ։ Դաշտերը չեն վարվում, որովհետև թուրքը կրակել է սալել, էս դաշտերը լի վանտառ ա տարել, թփուտնի աճել, դաշտերի մեջը, հեսա, տեսել է, երևում այնտեղ, տես ինչքան մոշի թփեր ա, բանի թփեր ա, լրի աճել ա, տենց հողերը անտեր ա։ Այնքան որ մենակ այգիները վեր մի քիչ մշակում են։ Մեր հողի սահմանը հիմին նստած են, մեր հողերը, մեր սարերը, մեր ֆերմաները, լրիվ գրաված դրանք նստած են։ Շատ շուտուց։ Հենց Ղարաբաղի շարժումից էլ իրանք եկել են մտել մեր հողերը։ Որ մենք սար չի գնանք, այդ սարերը մնա իրանց, իրանց գյուղերը մոտիկ ա մեր սարերից։ Մենք չենք կարող որ մեր սահմանը անցկնա։ Մինչև անգամ ստե մոտիկ պոստ ունենք, աղբյուրը մերն ա, հողը մերն ա, նրանք եկել են աղբյուրի վերևի բլրին նստել, չեն թողում որ ջուր բերեն, գնում են առվակից բերում ջրերը, առվակից որ խմեն պոստավոյ զինվորը։ Արդեն իրանք տեղը ամրացրել են, էլ իրանց գործ չունեն, ամրացրած, այ տենց հողերը գրաված ա, ուժեղ գրաված, մեր սահմանները գրաված ա։ Մենակ Ղարաբաղը չի գրաված, էս դի հողերն էլ ա գրաված։ Ամենամեծ բարձունքները իրանք են։ Թուրքերը ստեղ էլ են լցվել։ Ղարաբաղը արդեն ուժեղ կռիվը սկսել էր, ստեղ եկել են որ թալանի։ Թալանի են ուզում են թալան մտնեն, որ գյուղը թալան են, բան անեն, բայց մերոնք հետ տվին էլի, մեր տղեկը հետ տվին։ Ընդամենը 7 հատ ավտոմատով հետ տվին նրանց։ Ավտոմատը տվել են, որ պոստերը պահենք, էլի։ Ստորագրում ենք, ավտոմատը վեր ունում, նորից հանձնում, նորից, նորից տենց է։ 90 քանի թվին էլի, որ հա, էր 5 հատ զոհը նրանք են տվել, 5 հատ մենք։ Խաղաղությունը, եթե էս, այդ եվրոպական պետությունը մենց օգնեն կլի, մենց օգնեն ճնշեն Ադրբեջանին։ Պետք է ճնշեն, մեր գերիները դեռ գերիներ կա։ Են խոսում են գերի ա, տես քանի տարի ա մնացել այնտեղ, երևի օֆիցեր ա, էլի սպայ ա։ Ուրեմն ինքնա սպանություն ա ուզել գործի, հացադուլ արել, որովհետև բաց չեն թողում, տես քանի տարի նստած, բաց չեն թողում։ Ադրբեջանը բաց չի թողում, բանեցնում ա, իրան համար բանեցնում ա, էլ։ Ադրբեջանը մեծ հույսեր ա դնում, որ ասում ա հայերը, բանը, ադրբեջանցիները, որը Հայաստանի գյուղերից գնացել են, պետք է գան ստեղ ապրեն։ Տես ինչ ասում է, Հայաստան ապրեն։ Եթե եկան, մի երկու տարի զեդը թուրքը լիսվիլ դի արդեն հայը մեր հանարքվի դենք ցիլ ասել դեն, թուրքն ավելի շատ ասա, թուրքական պետությունը։ Լսվելու են նրանք։ Պարսիկը եկել է Երևանը լսվել, որ ասեմ, հնդիկը եկել լսվել, արդեն շատանում են, որ շատացան, արդեն էլ նրանք դեն ղեկավարել մեր հայերի։ Շատանում են, շատ են շատանում։ Պետք է այդքան իրավունք չտան, որ գան։ Պարսկաստանից եկել են, Հայաստան ասում ապրում են, բայց ապրում են, ինչ ես իմանում նա պարսիկ ա, թե ադրբեջանցի ա։ 20 միլիոն Ադրբեջան, Պարսկաստան ապրող կա։ Նրանք բույն բարձրացրին, որ անկախանան։ առանձին պետություն սարքեն Պարսկաստանում, բայց պարսիկը չթողեց։ Նրանք զինվում են։ Եկել է, Ջերմուկը հողերը գրավել է, մնացել է 5 կիլոմետրը, որ մտնի Ջերմուկ, 5 կիլոմետր, ինչ, 5 կիլոմետր ստիան է հարևան գյուղը։ Եկել է մեր հողի մեջը, այնտեղ սև լիճ կա, եկել է լիճը գրավել, չեն կարող անասունները տանան, որ այս սարերին պահեն, այդ ջրից օգտվեն, տանան։ Դե մեր հողն է, եկել է, ինքն էլ չի հեռանում, Ջերմուկու։ Ենա ձև էլ գնալու, ասա, երկար է գնալու։ Մինչև թե երբ խաղաղվի, թե ինչ օրենք դուրս կգա, սա ձև էլ գնալու է։ Ձև էլ շարժ գնալու։